Դուք հիմա Տիանմեն լեռան գագաթին եք, Չինաստանի ամենահիասքանչ գանձերից մեկի մոտ։ Այն գտնվում է Չժենջանջի հովիտներում, Հունան նահանգում։ Այս լեռը հրավիրում ու գրավում է ճանապարհորդների աշխարհի ամենահեռու ծայրերից։ Նրա ամենահայտնի խորհրդանիշը երկնային աստիճանները՝ 999 քարե սանդուղք։ Դրանք տանում են դեպի վեհաշուք վայր։ Դրախտի դարպասը, խորհրդանիշ երկնքի ու հոգևոր աշխարհի։ Այստեղ բարձրանալը պարզապես քայլել չէ։ Դա մաքրագործող ու խորհրդավոր ճանապարհ է։ Տիանմանը ոչ միայն լեռ է հրաշալի տեսարաններով, այլ նաև սրբազան տարածք։ Դարեր շարունակ այն ընկալվել է որպես կապ երկնքի ու երկրի միջև, և որտեղ մահկանացուները կարող են զգալ աստվածային շունչը։ Այս աստիճաններով բարձրանալը ավելի է, քան ֆիզիկական մարտահրավեր։ Դա նման է ներքին ճամփորդության։ Յուրաքանչյուր քայլ քեզ ավելի է մոտեցնում խաղաղության ու վերին լռության։ Շատերի համար դրախտի դարպասներ հասնելը մի պահ է, որ երբեք չի մոռանում։ Բնական այս կամարը հիշեցնում է հավասարակշռության մասին, երկնքի ու երկրի, մարդու փոքրության և տիեզերքի անսահման վեհության։ Ուխտավորները գալիս են այստեղ պատասխաններ փնտրելու կամ իրենց հոգին ներդաշնակեցնելու անսահմանության հետ։ Իսկ դուք պատրաստ կլինե՞ք քայլել այս ժայռի սրտից ծնված աստիճաններով, բացահայտելու ոչ միայն դրախտի դարպասի վեհությունը, այլև ձեր սեփական հոգևոր խաղաղությունը։ Չենք մոռանում բաժանորդագրվել Նարեկ Դեմիրճյան էջին։ Շնորհակալություն։